Աննա։ Այս ժամին դուրսը մենակ ինչ էիր անում։ Թե այդքան էլ մենակ չէիր։ Տիկին Ինա, եթե հասցեն գիտեք, ուղարկեք, մենք գնանք մոտը, էլի։ Որ մեզ տեսնի, հաստատ չի ասի գնացեք, կնստենք, կզրուցենք, կօգնենք իրան։ Ստացել եմ, Նար ջան, ապրես։ Լեո, խնդրում եմ, էլի կռիվ չսարքես։ Ընկերս, մի հատ հիվանդանոցի հետ կապված թեմա կա։ Ախպերս պտի ճշտի Ավոյի համար։ Ես իմ հաշկիս հետ եմ առանձին ապրեմ, մի հատ մտքերս հավաքեմ։ Անկապ խոսում եմ, ուշադրություն մի դարձրել, լավ է թե չէ։ Ամբողջությամբ ընկել ես դրա թակարդը։ Ավելի ճիշտ գցել է քեզ։ Խոսա, ասում եմ։ Լեո, ես ընդամենը հասկացել եմ, որ մենք իրար հետ ապագա չունենք։ Որ այնքան շատ չեմ սիրում քեզ, որ կարողանամ քո իրականության մեջ ապրեմ։ Ո՞րն է իմ իրականությունը։ Արի լը թափով էս վեշերդ հավքի ես տնից տար։ Ինչ։ Չես լսում ինչ, ասում եմ արի ինչքան վեշ ունես տար ստեից թափով։ Մենակ թե դու հիմա ախպորդ ուժեղ ու լավ նորություններ ասա։ Տղեկը ճշտել են։ Ասում են այդ երեխան չի մահացել, ողջ է։ Գոյամարտ։ Այսօր Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։